Բարև ձեզ։ Առնուս հեռուստաընկերության եթերում դուք դիտում եք Սուր հարցեր հաղորդաշարը։ Այսօրվա մեր հյուրն է երեխաների իրավունքների պաշտպանության բարեգործական հիմնադրամի տնօրեն Կարինե Անտոնյանը։ Բարև ձեզ, Տիկին Անտոնյան։ Բարև ձեզ։ Տիկին Անտոնյան, Հայաստանում երեխաներ ունեն իրավունքներ։ Իհարկե։ Եվ դա այսպես ամրագրված է օրենքով։ Իհարկե։ Եվ ինչ օրենսդրական այսպես փաթեթներ կան միջազգային կոնվենցիաներ, որոնք փաստում են, որ Հայաստանում հայ մանուկներն ունեն իրավունքներ։ Ուրեմն 1992 թվականին Հայաստանի Հանրապետությունը ստորագրեց երեխաների իրավունքների ՄԱԿ-ի կոնվենցիան, 94 թվականին նախագահը ստորագրեց համաշխարհային հռչակագիրը կապված երեխայի իրավունքների հետ, իսկ 96 թվականին ազգային ժողովը ընդունեց օրենք երեխայի իրավունքի մասին։ Բայց արդյոք մեր հասարակական գիտակցությունը համապատասխանում է այդ օրենքներին։ Այսինքն հայ հասարակության մեջ հայ մարդը մտածում է, որ երեխան պետք է լսող լինի, պետք է այսպես ինչ որ ասի, երեխան պետք է անի, ու տեսնում ենք, որ մեր իրականության մեջ երեխաները այդքան էլ իրավունքներ չունեն։ Գիտեք ոնց, երեխան նույն մարդ հարարածն է, ինքն էլ եւ օժտված է իր բոլոր իրավունքներով։ Նախ միայն այն, որ երեխան արդեն իրավունք ունի ծնվելու եւ ապրելու, չէ՞, նա արդեն իր իրավունքները ունի։ Իսկ այս օրենքը, որ դուք ասում եք երեխայի իրավունքի մասին հանրությունը ընդունեց թե չընդունեց, հանրությունը ուղղակի իրազեկված չէր։ Ինչ է նշանակում այդ օրենքը։ Սա շատ լավ փաստաթուղթ է եւ այսօր շատ պետական փաստաթուղթ է։ Ուղղակի հանրությունը անգամ իմանալով դրա մասին ճիշտ իրազեկված չէր, թե ինչ է նշանակում երեխայի իրավունքի մասին օրենքը։ Սա այն օրենքն է, որ նախ երեխայի իրավունքը առաջ հերթին ծնողն է պաշտպանում, երկրորդ հերթին պետությունը։ Եվ այս օրենքը ինչի համար հանրության կողմից ճիշտ չընդունվեց, իրանք մտածեցին, այ մենք արդեն ազատ անկախ պետություն ենք եւ մեզ մոտ ոնց որ արտասահմանում երեխան կարող է գնալ դատարան, բողոքել ծնողի վրա եւ այլն եւ այլն։ Ոչ, այս մեր օրենքը դա չի ասում։ Այս մեր օրենքը ընդհակառակ ասում է, որ երեխան իրավունք ունի անվճար կրթվելու, երեխան իրավունք ունի անվճար բուժօգնություն ստանալու, երեխան իրավունք ունի, ասենք, ծանոթանալու իր մշակույթին, ասենք, ընտրել իր կրոնը, աշխատանքի իրավունք ունի 14 տարեկանից։ Տիկին Անտոնյան, Հայաստանում ծնողը որոշում է, թե երեխան ինչ դպրոց գնա, ինչ խմբակի գնա, ջութակի գնա, թե դհոլի գնա, պարի գնա, թե պար, ասենք, տղայի համար չի գնա, չգիտեմ, կարատեի, ծնողն է որոշում, թե համասանը որ բուհ դիմի, ինչ մասնագիտություն ստանա։ Ի վերջո նաև ծնողը այսպես շարունակվում է, բայց այս երեխայի, ուրեմն, հատվածում, քան դեռ մարդը երեխա, մենք տեսնում ենք, որ ինքնուրույն որոշում կայացնելու իրավունք փաստորեն երեխային չի մնում։ Արդյոք այդ օրենքը հակասության մեջ չի մեր հասարակական գիտակցության հետ։ Ոչ, հակասության մեջ չի, որովհետև արդեն, գիտեք, կամաց-կամաց մենք գնում ենք դեպի Եվրոպա, ասում ենք, որ գնում ենք դեպի Եվրոպա, կամաց-կամաց մեր հանրապետությունը զարգացում է ստանում, եւ այս ինստիտուտը երեխայի իրավունքի մասին, հա, այս ինստիտուտը ինքը դեռ շատ երիտասարդ է, եւ ինքը կամաց-կամաց ավելի կզարգանա։ Այսօրվա երեխային չես կարող, ոնց որ ասենք, մի 20 տարի առաջ կամ մի 15 տարի առաջ շուտ մի բան պարտադրես։ Արդեն երեխան ինքը ուրիշ է, որտեվ դիր փոխվել է, շատ բան է փոխվել, չէ, ասենք։ Բայց հիմա որ այսօր երեխան չես կարող պարտադրել, էլ ինչքան պարտադրես երեխան, այդքան ավելի, ասենք, մեր պրակտիկան ցուցադրվել, ինչքան երեխային ասում ես, այս ասենց չի, դու պետք է սա անես, երեխան այդ պետքան չի հասկանում, էլ երեխան էլ է, չէ, զարգացել։ Ոնց որ մենք ենք զարգանում, նենց էլ ասենք գնում ենք դեպի, փոխեցինք մեր համակարգը եւ շատ բան փոխվեց, թե դպրոցում, չէ, թե մանկապարտեզներում, նույնը ընտանիքում է շատ բան փոխվեց։ Նախ սկսենք նրանից, որ այս օրենքը եւ սկսեց շատ վատ տարիներին, հա, զարգանա, հենց ցուրտ մուտ տարիներն էր,
ճիշտ է, ժողովուրդը, ասենք, ընտանիքում ծնողը չէր մտածում այ երեխային պարիտա, երկիտա, թե ինչի տա, որ այդ բոլորը գումար էր պահանջում, արդեն այդ բոլորը վճարով էր, նախ, երկրորդն էլ ծնողը մտածում էր միայն մի բանի մասին, ոնց անի գումար հայտայտի իր երեխային կերակրելու համար, իսկ ինքը երեխան որպես անձ ձևավորվում է մինչև 5 տարեկան, եւ ծնողը չպետք է պարտադրի այ խորհուրդով, ասենք, հուշելով, պետք է բերի ի վերջո ծնողն է, չէ՞, դաստիարակում երեխային, ինքը ոչ մի ծնող իր երեխայի վատը չի ուզում, ուղղակի այկա այդ իրավունքի մեջ հոտված բռնության դեմ, հա, պայքար, որը ամրագրված է եւ ՄԱԿ-ի կոնվենցիայում եւ Եվրոկոնվենցիայում եւ մեր սահմանադրությամբ, որ չի կարելի բռնանալ երեխայի կամքին, անգամ ծնողը իրավունք ունի բռնանալ երեխայի կամքին, բայց ծնողը բռնությունը բռնություն չի, երբ որ ծնողը խորհուրդ է տալի երեխային, հա, որ այ սա ավելի լավ կլինի, այ մի հատ սենց մտածի, ընտրի քո հակ ու կապը ինքդ, երեխան կամաց-կամաց ինքը սկսում է զարգանալ, ինքը արդեն իր լավ ու վատը գիտի, ի վերջո ինչքան էլ ծնողը ասի դու պետք է բժիշկ դառնաս, հա, հիմիկվա երեխան ինքն է ընտրում, ինքը չի գնա բժիշկ դառնալու, բացի այդ էլ համակարգը փոխվեց, հիմա տեսեք այս մասնագիտացված դպրոցները մտան, չէ, արդեն գործում են մասնագիտացված դպրոցները, եւ երեխան 9-ամյակը վերջացնելուն ինքը արդեն ոնց որ իր մասնագիտությունը ընտրում է, եւ իրեն չեն պարտադրում, որ դու գիտես պետք է ֆիզիկոս դառնաս, երեխան ինքն է իր հոսքը ընտրում, երեխան ինքն էլ ստորագրում է, որ ինքը ընտրել է այդ հոսքը եւ ուզում ասենք դառնա բժիշկ կամ իրավաբան, ու արդեն այդ 3 տարին ինքը սովորում է իր ծանոթանում եւ սովորում է իր ապագա մասնագիտության։ Տիկին Անտոնյան, հայկական մշակույթում երեխա հասկացությունը բավական այսպես լայն ընկալում ունի, ասում ենք, որ մարդը ինչ տարիք էլ հասնի, իր ծնողի համար միշտ էլ երեխա պետք է այսպես լսող լինի, հնազանդ լինի եւ այլն, բայց այս միջազգային կոնվենցիաներով սահմանվում է, որ երեխան մինչև 16 տարեկանն է, եւ Հայաստանում էլ անվճար բուժօգնություն տրվում է մինչև կարծեմ 7 տարեկան երեխային, ինչու՞ էսպեսի կոնկրետ մի իրավունք, երեխա իրավունքների, երեխան մինչև 18 տարեկան դեռ ծնողի հոգացության տակ է, ինչու՞ էս հակասությունը, ինչի՞ առաջանում, նախ ես նորից կրկնվեմ, երևի այս մեր երկրի փոփոխությունը, հա, ասենք հին համակարգից նոր համակարգ անցնելը, դե կապված էր բյուջետի հետ, կապված էր սոցիալական վիճակի հետ, եւ մեր պետությունը իմանալով հանդերձ, որ երեխային պետք է անվճար մինչեւ 16 տարեկան բուժում, ինքը ընդունեց ազգային ժողովը հաստատեց, որ երեխային պետք է մինչեւ 3 տարեկան տալ, երեխան կարող է մինչև 3 տարեկան բուժվել, որտեղ մենք չունենք, դեռ պատրաստ չենք, չունենք այդ գումարները, որպեսզի բյուջետից շատ գումարներ հատկացվեր, երբ խոսքը վերաբերում է կենաց խմելուն, բոլորս երեխաներ ենք, բայց այնց վերաբերում է փոխհատկացնելուն, արդեն երեխան մինչև 3 տարեկանն է, հա, մինչև 3 տարեկանը, հետո բարձրացավ, դարձավ մինչև 7 տարեկան, հիմա մինչև 7 տարեկանն է, իհարկե դա, բայց մի բան ասեմ, պետությունը ուղար, բացի այդ, որ հիմա մինչև 7 տարեկան է բուժումը, ինքը նաև հիվանդանոցներին տալիս է պետպատվեր, ուղղակի այնքան քիչ է տալիս այդ պետպատվերը հիվանդանոցներին, որ ասենք արդեն պետպատվերի տակ ընկնող երեխան դիմում է հիվանդանոց, ասում են պետպատվերը վերջացել է, պետք է վճարես, այ պետք է մի քիչ շատ գումարներ տրամադրվի, ի վերջո մեր կառավարությունը պետք է առաջինը, որ ասում ենք, չէ, այ վաղ, ասենք երեխաների իրավունքների պաշտպանության օրն է գալիս, սկսում ենք տոնել, այնտեղ երեխաներին հիշել, հա, այսօր հիշել, տոնել, ինչ որ ամպա գոր-գոր բաներ ասել, ամեն ինչ մեր երեխաների համար, պլակատներ գրել, երեխան մեր ապագան է, այդ պետք է գործի վրա երևա, հա, այս պետք է գործի վրա երևա, որ իրոք երեխան մեր ապագան է, եթե այսօր քիչ գումար հատկացվի կրթությանը, քիչ գումար հատկացվի երեխայի առողջությանը, առողջության համար, ում է պետք, հիվանդ անկիրթ երեխան ո՞նց կարա վաղը լինի մեր մեզ համար պրեզիդենտ կամ նախարար, կամ չէ, որ ի վերջո հիվանդը ո՞նց կարա պաշտպանի մեր
ասենք հայրենիքը, չէ՞, զինվոր ոնց կարող է դառնալ։ Տիկին Անտոնյան, դուք զբաղվում եք երեխաների իրավունքների պաշտպանությամբ։ Հայաստանում որ երեխայի որ իրավունքներն են ամենից հաճախ խախտվում։ Գիտեք ոնց, երեխայի իրավունքները հաճախ խախտվում են դատաիրավական ոլորտում։ Այսօր կամաց-կամաց, տեսեք, արդեն երեխան դպրոցները, ահա, շատ բան, դպրոցների կրթությունը շատ բան առաջադիմել է, հա, առաջադիմել այն չէ, որ արդեն ուսուցչին սկսել է շատ վճարել, ուշադրություն դարձնել, դպրոցներ վերանորոգել, որ երեխան գա նորմալ դասարանում, երեխային հաճելի լինի դասարանում նստել, հաճելի լինի ուսուցչին լսել եւ այլն։ Այդ դատական ոլորտում, հա, բացի այդ, երբ Սերժ Սարգսյանը վարչապետ էր, մենք առաջարկություն արել էինք, որ ասենք մենք ունենանք յուվենալ արդարադարձություն, հա, որ երեխայի իրավունքները պաշտպանված լինեն, բայց քանի որ էլի բյուջետային է սուղության պատճառով, բացի այդ էլ, որ մենք նորաստեղծ երկիր ենք եւ արդեն ունենք մարդու իրավունքի պաշտպանի ինստիտուտներ գործում, որոշեցին, որ այնտեղ կլինի բաժին երեխաների իրավունքների հետ կապված։ Սակայն բացի այդ էլ 3 տարի հետո, դրանից 3 տարի հետո բացվեցին ամեն մարզերում երեխաների իրավունքների պաշտպանության բաժիններ եւ մեր քաղաքապետարանում էլ այսօր գործում է պետական, իսկ որ իրավունքն ամենց հաճախ խախտվում, որ իրավունքը երեխայի ունեցվածքի, չգիտեմ, կրթության, բուժման, ոչ, երեխայի իրավունքները միշտ խախտվում է դատաիրավական ոլորտում, որովհետև յուրաքանչյուր խնդիր, որը կապված է երեխաների ծնողների հետ, ասենք ամուսնալուծություն, այնտեղ ինչ-որ բան կիսել, միշտ ուժում է մեջտեղ երեխան, երեխային դարձնում է զենք եւ սկսում են ծնողները պայքարել մեկը մյուսի հետ երեխայի միջոցով, ասենք ամուսնալուծվում են, չնայած մեր օրենքը ասում է, որ ծնողները ունեն հավասար իրավունք այդ երեխային դաստիարակելու, բայց քո երեխան չի կարող 6 ամիս մի ծնողի մոտ ապրի, 6 ամիս մյուս ծնողի մոտ ապրի, հա, երեխան ասենք տալիս են բնակության վայր, ասենք ծնողի կամ հոր կամ մոր մոտ, արդեն այստեղ սկսվում է այս երեխային սարկում է զենք, չեն թույլ տալի, որ ինքը առնչվի մյուս ծնողի հետ, սկսում են երեխային դրդել դեպի մյուս ծնողը, այսինքն ատելություն է սերմ անվում։ Գիտեք, երեխան, որը սիրում է մի ծնողի, ինչքան էլ այդ դա էլ մեր պրակտիկայից ելնելով, հա, եթե ինքը սիրում է մի ծնողին, ինչքան է ծնողը դրդի, որ ասում են ջուրը արունը ջուր չի դառնում, հա, ինչքան է սովրածնի դրդի, ինքը միևնույնն է, ինչքան մեծանա, այդքան ինքը ինչ-որ ճանապարհ կգտնի, ինքը արդեն հանդիպի, ինքը շփվի մյուս ծնողի հետ, ինչքան էլ այս մի ծնողը պահի, ի վերջո արդեն երեխան էլ, չէ, մեծանալով ինքը զգում է ինչ-ինչոց է։ Իսկ դատաիրավական ոլորտում ինչ եմ ասում, որտեղ յուրաքանչյուր վճիր, երբ որ վճիր են հանում, հա, դատարաններում, իր արդեն հրապարակում են վճիրները, ոչ մի դատավոր չի մտածում, ախր այս երեխան, տվյալ երեխան այս վճիրից ի՞նչ է շահելու, ինքը չի կիրառում երեխայի իրավունքների պաշտպանության, դատավորների պրոֆեսիոնալիզմի պակասի, հասարակական ընկալման, մշակույթի, ինչ խնդիր է դա, ինչու է այդպես ստացվում։ Կրթելը ասում, որ երբ մենք բարձրացրեցինք խնդիր յուվենալ արդարադարության հետ, մեզ ասացին, որ շատ դատավորներ կգնան արտերկիր, կսովորեն, ուշիմ կպատրաստվեն, եւ մենք չենք ունենա մանկական դատարան, բայց մենք ունենանք հատուկ դատավոր, որը կլսի մանուկների խնդիրների հետ կապված դատերը, բայց դեռ չեմ կարող ասեմ, որ այդ ինստիտուտը շատ լավ աշխատում է, դեռ շատ բան կա անելու, ուղղակի գիտեք, օրենքներն են շատ մի քիչ խուճուճ մեզ մոտ, որտեվ այ երեխայի իրավունքի մասին օրենք ունենք, բայց այդ օրենքը հակասյան մեջ է մտնում շատ օրենքների հետ կապված, քաղ օրենսգրքի հետ, ընտանեկան օրենսգրքի հետ, երեխայի իրավունքը, իրավունքի մասին օրենքը ասում է, որ երեխան, ասենք, ունի տարածքի իրավունք,
հա, ապրելու իրավունք, իր ծնողը պետք է հատկացնի եւ իրավունք ունի այդ, բայց ասենք քաղ օրենսգիրքը կամ ընտանեկան օրենսգիրքը, ծեմբուլը դուք գիտեք, որ հիմա էլ ուժեղացրել են սեփականատիրոջ ինստիտուտն, հա, ուժեղացվել սեփականատերը հայրն կամ մայրն կամ տատն պապն, ինքը որպես սեփականատեր թույլ չի տալի տվյալ երեխան, ասենք ապրի, ոնց որ մի օրենք ասում է, որ ծնողը պարտավոր է տարածք հատկացնել երեխային, իսկ մյուս օրենքը ասում է, որ ոչ, սեփականատերը ինքը պետք է։ Իսկ ինչպես է լուծվում նման դեպքերում խնդիրը։ Պարզա լուծվում է իօքուտ սեփականատիրոջ, որովհետև սեփականատերը հիմա ոնց որ լինի իմ ասենք աթորը ու ինչ որ մեկը ուզենա այդ աթորը գողանա, իմ սեփական աթորն է, չէ, դրա համար ասենք պայժամիջոցներ կան, չէ, հիմա նույնը այդ սեփականատերը ինքը ասում է, իմ սեփական տարածքն է, իմ երեխանը, հա, չեմ ուզում, չեմ դուր տալի, որը երեխան ասենք ապրի այդ տարածքում, ուրեմն մենք այդ հարցն էլ բարձրացրեցինք եւ նախկին նախարարը արդարադատյան ինքը այդ հարցին շատ կարճ կոնկրետ պատասխանեց, որ եթե չեն տալիս տարածք, դուք փոխհատուցում խնդրեք, բայց այսօր այդ նույն սեփականատերը պահանջեք, նու պահանջեք ըստ օրենքի, դուք մտեք պահանջեք մի կետը փոխհատուցումն, ա մի կետը ասենք տարածքի խնդիրն, հա, փոխհատուցումը պահանջեք, փոխհատուցումն էլ նույն սեփականատերը ասենք այդ քարակուսին հաշվելով կարող է մի 2-3000 դոլարի չափով գումար տա, բայց այդ երեխան կարող է մինչև 18 տարեկան 3-4000 դոլարով գոյատևել ապրել, տան վարձ տալ, եթե ինքը չունի տարածք ապրելու համար, այս խնդիրը պետք է անհապաղ լուծվի, որտեվ այսօր շատ երեխաներ այս օրենքի հետ առնչվելով, որտեվ ամուսնալուծությունը գիտեք, չէ, միշտ ինչ-որ բան կիսվում է, ինչ-որ բան տրվում է երեխային ալիմենտ, այ երեխան հայտնվում է դրսում, ու գիտեք արդեն ինչ է գալիս, գալիս է ասենց, որ հրաժարվի մայրիկիցը, ես քեզ կտամ քարակուս, տեսեք այլի նորից երեխային ոնց որ աշխատացնում են, որպեսզի ինչ-որ մի հարց լուծի, բայց դա այսպես անդառնալի հետևանք չի ունենում երեխայի հոգեկերտվածքի վրա, իհարկե, այս սա է, որ այս օր եթե սա կարգավորվի, որտեվ մենք առաջ, եթե դուք հիշում եք, մենք ունենք բնակարանային օրենսգիրք, որտեղ երեխային պետությունը հատկացնում էր 9 քառակուսի մետր, ոչ թե ծնողին, ում հետ երեխան ապրում է, այ երեխային էր հատկացվում այդ 9 քառակուսի մետրը, եւ ամուսնալուծության ժամանակ արդեն երեխան ոնց որ գիտեր, որ ինքը ապրելու տեղ ունի, իսկ հիմա մարդիկ շատերը չեն գնում դա ԶԱԳՍ, չեն օրինականացնում իրենց, ասենք, թե երեխային, թե ամուսնությունը, մտածելով, որ վաղը մի օր ինչ որ կարող է, ինչ-որ բան, ես ուղղակի զարմանում եմ, այսօր ինչքան մարդ շատ է փող վաստակում, այդքան ժլատ է դառնում, ու իր երեխայի նկատմամբ, ու միշտ այդ ժլատությունը բռնում, ինքը մտածում է, որ կին է, բայց կինը չի, երեխան է, չէ, այդ երեխան միջև 18 տարի չէ պետքա փողոցում չապրի իր տարածքը, չէ, որ 18 տարեկանից հետո նորից դու քո սեփականությունը հետ ես վերցնում, բայց դա էլ չեն անում, հիմա պատկերացրեք, որ եթե ասենք ծնողը ամուսնալուծությունը, հա, դատարանում հատկացրեցին մորը երեխային, հայրը չի տալիս իր քառակուսին, չի տալի օգտագործման իրավունքը, տալիս է մի քանի կոպեկ գումար, ասենք այդ երեխային, հա, առանց մտածելու, որ ախր ես կար ու երեխան պարզա, չէ, արդեն մայրը ապրելով վարձով եւ այլն, արդեն այդ երեխան կընկնի որպես սոցիալապես անապահով երեխա, ճիշտ է, ալիմենտները ժամանակին չի ստանա, որտեվ ստեղ ոնց որ մուր հանեն, ոնց որ ծնողը մայրը, հա, հայրը մուր հանի մորից, տուժում է մեջտեղը երեխան, մնում է փողոցում, չի ստանում իր ալիմենտները, իսկ նույն հայրը, նույն ծնողը չի մտածում, որ ախր
18 տարին լրանալուց հետո մեր ժամանակը սահմանափակ է, կներեք, որ ես ընդհատում եմ, մեր հասարակությունը ապրում է այսպես իր արժեքներով, իր վախերի, իր այսպես բաժանվածության, իր ինչ-որ խնդիրներով, ու դա անպայման իր արտացոլանքն է գտնում երեխաների հոգեբանության, հոգեկերտվածքի վրա։ Ես մի փոքրիկ օրինակ կարող եմ բերել, որ երբ ես ծանոթանում էի ուսանողների հետ, առաջին կուրս 16 տարեկան երեխաներից հանձնացի էսե գրել, և բոլորը գրել էին մի երկու օգի չաշված, գրել էին, որ իրենց երազանքն է, որ Հայոց ցեղասպանությունը ճանաչվի։ Արդյոք ես մեր արժեքները, մեր քաղաքականությունը մեծ հաշվով, հասարակական մտածողությունը անդառնալի ազդեցություն չեն ունենում երեխաների վրա։ Ասենք ցեղասպանության խնդիրը, չգիտեմ, ինչ-որ ընկալումներ, որոնք վաղ տարիքից մենք երեխային սովորեցնում ենք ինչ-որ այսպես բաներ, արժեքներ։ Գիտեք, օրինակ, առաջ մենք բոլորս սովետական միությունում, հա, մենք ունենք կայուն արժեքներ, մենք մեծանում ենք հերոսներով, հա, մենք ուզում ենք դառնանք հավասար ինչ-որ մի հերոսի, որտեղ մենք կարդում ենք, մեզ սովորացնում են, մեզ սովորացնում են հայրենիքը ինչ, մեզ սովորացնում են, որ մենք ասենք պետք է պաշտպանենք, մահանանք մեր հայրենիքի համար եւ այլն եւ այլն, կյանքը տանք, ծառտ ընկենք եւ ոչ թե կտրենք։ Այսօր երեխան լրիվ հակառակն է տեսնում, եւ մնացել է միայն մի բան, այս ցեղասպանությունը, որտեղ մենք սաղին հերոսներին մոռացանք, ջնջեցինք, հանեցինք, հա, իսկ նոր հերոսներ չկարողացանք ստեղծել, որ մենք ասենք, այ նայ այս սենց, այ նայ այս, երեխաներն էլ դուք ինքներդ գիտեք, այսօր այդքան էլ գիրք չեն կարդում, իրանք միայն իրենց համար ինտերնետը, հեռուստատեսությունը, իսկ հեռուստատեսությունը այսօր զարգացնում է երեխային, ոչ ինտերնետը, ոչ հեռուստատեսությունը չի զարգացնում երեխային։ Բայց գիրքի չկա, մանկական գրքերը շատ քիչ են, քիչ են վաճառվում, մենք ունենք շատ լավ քոկոապեր գրադարան, հոյակապ գրադարան, այ դուք ասում եք գրքերը քիչ են, հա, բայց չէ որ մենք հիմա ֆիլմեր ենք անում, ուրեմն մենք գումարներ կարող ենք, չէ, հայտայտենք, ինչ-որ ֆիլմ անենք, օրինակ ես մուրը ասենք մեծ վեբ երեխան չի դնի հիմա կարդա, որպիսի վաղը մի օրը ինքը պետական քննություն տա, կան սեղմա վեպեր, կան, գիտեք, ոչ, կարելի է ֆիլմ հանել եւ հանել մեր պատմության մասին ֆիլմ, որ երեխան այսօր ոչ էլ դպրոցներում նորմալ պատմություն են սովորում, երեխաները գնում են դպրոց միայն իրանց ատեստատները ստանան, որ բուհ ընդունվեն, այ հնարավոր չէ այդ բայիվիկների փոխարեն, այդ մաֆիոս ֆիլմերի փոխարեն, չնայած շատ լավ ֆիլմեր են, ոչինչ չունեմ ասելու, բայց եթե դրա համար կարելի է գումար գտնել, միթե չի կարելի գումար գտնել մի հատ լավ պատմական ֆիլմ անել, ասենք նույն Սամվել, օրինակ, առաջ հիշում եք ինչ լավ ֆիլմեր կար, որը դաստիարակում էր արդեն երեխային, նույն պատվի համար է հիշել այդ ֆիլմը, ինչքան ինչու է աղմկում գետը, պատվի համար էլ շատ քիչ մարդկանց հասկանալի կլինի, չէ, կլինի, գիտեք, եթե մենք դա շատ ցույց տանք եւ դրա մասին խոսանք, կլինի, ես չեմ ասում այնտեղ վերջում իրար ինքը իրան սպանի, որ ապացուցի, որ ինքը պատիվ ունի, բայց ինչ որ մի բան կզարգանա այդ երեխայի մեջ, նույնն է ինչու աղմկում գետը, հլունայք, դա էլ երեխայի իրավունքի խախտում է, ոչ, դա երեխայի իրավունքի խախտում չի, որ ինքը հնարավորություն չունի ինչ որ գրականություն իմանալու կամ ֆիլմ ունենալու, բայց ասենք մեծահասակը հնարավորություն ունի դրա, գիտեք ոնց, սա պետք է կապածա մեր կառավարությունից, իրենք պետք է անեն ամեն ինչ, որ մեր երեխան այսօր կրթված լինի, կրթությունը միայն ասենք դպրոց գնալը չի, ատեստատ ունենալը կամ ասենք դիպլոմ ունենալը չի, մարդ պետք է ներքին իր կրթությունը ունենա, իմանա իր պարտականությունների մասին, ի վերջո միչեւ մենք չիմանանք մեր պարտականությունները, մենք չենք կարող հասկանալ, թե ինչա իրավունքը, ոչ էլ կարողանանք մեր իրավունքը պաշտպանենք, իսկ այսօր դպրոցում չեն սովորեցնում, որ այ քո պարտականությունը սա է, դրա համար երեխան միայն մի բան գիտի այն էլ ծնողից, այ ցեղասպանությունը, եւ ինքը իր ամեն իր պայքարը դա ցեղասպանության հետ կապված է, եւ իրան թվում է միայն այ ցեղասպանության հարցը լուծելով շատ բան կփոխվի։
Բայց սա չի, չէ՞, կարևորը սա չի։ Շնորհակալություն Տիկին Անտոնյան։ Հիշեցնեմ, Առնոս հեռուստաընկերության եթերում դուք դիտում եք Սուր հարցեր հաղորդաշարը։ Այսօրվա մեր հյուրն էր երեխաների իրավունքների պաշտպանության բարեգործական հիմնադրամի տնօրեն Կարինե Անտոնյանը։ Հուսանք, որ մեր ապագայի իրավունքները մենք կկարողանանք լիովին պաշտպանել։